Հանրապետության գրեթե բոլոր լաբորատորիաների արժիվ նման հերթեր են քաղաքացիները պշրը տեստ են հանձնում այսurվանից ցործատունները պետք է ունենան հաշվարման մատյան որտեղ պետք է լրացնեն պատվաստված կամ պշրը տեստ հանձնած աշխատողների տվյալները Կառավարությունը կորոնավիրուսի դեմ պայքարի համար մշակել է եւս մեկ օրինագիծ՝ ըստ նախագծի Գործատուն հնարավորություն ունի աշխատողին չթույլատրել գտնվել աշխատավայրում, կատարել իր աշխատանքային պարտականությունները եւ չվճարել Եթե աշխատակիցը չներկայացնի կորոնավիրուսի ՊՇՌ թեստի պատասխանը, պատվաստման հավաստագիրը կամ բժշկի տեղեկանքը պատվաստման հակացումների դեպքում, իսկ աշխատանքի շթույլատրվելու հետևանքով ավելի քան 30 օր անդմեջ կամ wrapperEl 12 ամսվա ընթացքում ավելի քան 50 օր աշխատողի իր աշխատանքային պարտականությունները չկատարելու դեպքում, գործատուն կարող է լուծել աշխատանքային պայմանագիրը։ Այս ամենին զուգահեռ Հանրապետությունում շարունակաբար աճում է կորոնավարակակիրների թիվը։ Հայաստանում միայն մեկ օրում գրանցվել է 1589 կորոնավարակակիր։ Վիրուսից մահացել է 29 մարտ։ Ընդհանուր առմամբ Հայաստանում մինչև այս պահը գրանցվել է 276666 կորոնավիրուսով հիվանդացած մարտ։ Ամբողջ աշխարհում ավելի քան 3 միլիարդ 64 միլիոն մարտ պատվաստվել է։ Կորոնավիրուսային հիվանդության դեմ, որը կազմում է, է աշխարհի բնակչության 47.7%-ը, օգտագործվել է 6 միլիարդից ավելի։ Պատվաստանյութը պատվաստված բնակչության թվով Արաբական Միացյալ Էմիրությունն է, այստեղ COVID-ի դեմ անրաժեշտ ամբողջ դեղաչափը նստացել է բնակչության 95%-ը։ Կորոնավիրուսային հիվանդության դեմ պատվաստումային գործընթացով Հայաստանը զիջում է իր հարևան բոլոր երկրներին։ Մեր երկրում պատվաստվել է բնակցության 11.59%-ը, առաջին դեղաչափը նստացել է 5.86%-ը, ամբողջական պատվաստվել է 5.73%-ը։ Իդեպաստ վերջին հետազոտության կովիդ-19-ով հիվանդների օրգանիզմում բնական իմունիտետը կարող է պահպանվել ավելի քան 1 տարի։ Հակամարմինների տիվը կորոնավիրուսով վարակվածների մոտ աստիճանաբար նվազում է հիվանդությունից հետո առաջին 6 ամիսների ընթացքում, բայց հետո ցուցանիշը կայուն է մնում մինչև 15-րդ ամիսը։